եմ բոլորին։ Եվ ողջունում եմ Էդու Արմենիա 2023 համահայկական գիտակրթական աշխատաժողովի շրջանակներում։ Եվ մեր այժմյան խոսնակն է Անահիտ Տոնապետյանը, ով մեզ միացել է Ֆրանսիայից և խոսելու է նորարարություն, լեզվի անկում, ինքն իրեն իրականացող մարգարեություն, իսկ ուսուցիչ է, և արևմտահայերենի դեպքի մասին։ Շատ հետաքրքիր թեմա է, սիրով հարթակը տրամադրում եմ տիկին Անահիտին, և տեսենք ձեզ։ Շնորհակալություն, շատ բարև բոլորի, ուրեմն, նախ կուզեմ ձեզ շնորհավորել Էդու Արմենիայի բազմին, այս շատ կարևոր նախաձեռնության համար, ես դեռ կդառնամ խիստ կարևոր աշխատանքին, դաբ է սեղզել մեր բոլորին միջև և մանգավարդության նորարարության խաղապարները դարաձելու համար ձեր վարձկե գադար իսկ հավես սերդանց։ Նաև գուզեմ որպես նախապան հայտնել ձեր և զորակցություն Արցախին և ինձ շատ մտերիմ իր հերուս ժողովրդին։ Ես գիտեմ, որ նաև Հայաստանի պայմաններու մեջ այսօր ապրիլի և աշխատիլը իր տիրում չէ, ուրեմն բոլորին ուզ և կարողություն և մեր աշխատանքի կողնակությունը ստանալը թող բոլորին օգտակար են լա այս մարդահրավերներու մեջ։ Ուրեմն, նախ գուզեմ ինքս ներկայացնել, որովհետև ինչ որ այսօր ձեզի պիտի ասեմ, ոչ միայն իմ քաղաքական ասենք փորձառության արդյունքն է, այլ նաև դաշտի վրա, այսինքն փորձառական գիտելիքներուս արդյունքն է, և կգարձեմ, թե այս այսօր համար բավական կարևոր է, որ գիտնաք, թե ուր գեգը խոսիմ, գսիրեմ այս ձևը ցելու համար, թե ով է և ինչու այս ձևով պիտի մոդենում հարցին։ Ուրեմն ես ֆրանսա զննացեմ, արևմտահայերեն առաջին լեզուս եղած է, ընտանիք են ստացած, որ եւ ընտանիքան միջավայրս հայախոս է, այդ ֆակտը ունեցա, հայկական մի օրյա վարժարան հաճախած եմ, որովհետև այդ ժամանակին անուն օրյա վարժարաններ շատ չէին, և Լիոնի մեջ չգային։ Ես հետո ուսում եմ առաջեմ լեզվաբանության մեջ, և առաջին մասնակցությունը եղած է ռուսերենը, ռուսերենի դասախոս եղած եմ, մինչև որ դոկտորականս նվիրեմ արևմտահայերենի քերականության, և գրեթե, այսինքն նույն դարին նշանակվեցա ինալկոյի հայաթիտական ամբիոնի պատասխանատու, ինալկոն ուրեմն Փարիզ Նապոլեոնի կողմի հաստատված հաստատությունն է, որ գտեսնեք, ուրեմն 2 տարի ավելի պատմություն ունի, և որ մեծ հայերենը առաջին 4 դասավանդված լեզուներեն է, ուրեմն մեր ամբիոնը ամենահին հայաթիտական ամբիոնն է աշխարի մեջ։ Եվ ուրիշ ինպորտարություն, ուրեմն այս ամբիոնեն ներս դասավանդեմ արևմտահայերենի քերականությունը, զանազան նյութեր, և այս վերջերս նոր զրակիրներ ստեղծած են, որ մասին մի խոսենք։ Կարևոր տեղ գտնվա իմ փորձառությանս մեջ նաև 2.5 տարի լիբանան վիզիտինգ պրոֆեսորը լալես, որ ինձ առիթ տվավ մտերմանալ ընտանիքին հետ և մանավանդ դպրոցներուն հետ, որովհետև այդ ժամանակ ես դոկտորական ուսանողույմ ունեի, որ ուսումնասիրել դպրոցի տերը լեզվի փոխանցման համար արևմտահայերենի օրինակը միջին ներողություն բերի Բաքու դեսեմ, միջին արևելքի մեջ, և միաժամանակ նաև Գյուլբենկյան հիմնադրամը սկսած էր դպրոցներում ինձնազևորման գրակիրը, որուն ես հանցախումբի մաս կազմած եմ, և շատ-շատ օգտակար և հետաքրքրական աշխատանք է այս ինքնազևորման հարցարանը հայերեն
մշակելը, այսինքն բացահայտել գոյություն ունեցող ուրիշ այս տեսակի հարցարաններ, որպեսզի հասկանալ թե հայկական դպրոցի առաքելությունը եւ դժվարությունները ինչ գերման են լալ։ Այս փորձառությանն անմիջապես հետո արձակեցինք Գրբենկյան հիմնադրամին հետ միասին ծրագիրը, որ ուսուցիչներ, բադագուներ ուսուցիչներ տերելու ամառնային լեզվական ժամփարի մեջ, որ գոչվի զարմանազան, եւ որը ունի շատ, ինչպես ասենք, նորարար մոդելություններ լեզուն փոխանցելու ծրագիրն եւ աշակերտներու վերաբերմունքին, ոչ աշակերտ չկա այս ժամփարի մեջ, երիտասարդներուն վերաբերմունքին դեսագեդեն, և որոշեցինք, որ այդ ժամփարի մեջ ուսուցիչներ բերել կարևոր միջելա, որովհետև ուսուցիչները հասկանան, թե ոչ դպրոցական միջավայրի մեջ ինչ արդյունքի կարելի է հասնել, բարձրաբար այսպես լեզվային հաճույք մթնոլորտ ստեղծելով, ստեղծագործ մթնոլորտի մեջ եւ այլն, որովհետև ցեվով մը այսինքն հույս այներ, որ ուսուցիչները ցեվով մը գվարագրին եւ դուզեն իրենց սասարաններ ներս մտցնել այս մոդելությունները, եւ ապգեյետ 2021-ին սոցիալ ուրեմն ստեղծեցիք միջազգային ծրագիրը, մագիստրոսական ծրագիրը, որ լիովին հայերեն եւ լիովին արցանց, եւ որուն մեջ ունիք մեկ ջյուղ, որ մանդավարժական ջյուղն է, որուն մեջ նաև ուրեմն այս զարմանազանին ալկոհոլի համար ստեղծված տասերը մտցուցին։ Ուրեմն այս արիսով շփում են ասեմ, թե եւ ես հայկական դպրոցի մեջ եսպես չեմ դասավանդած, ունեցածեմ շատ զանազան երկիրներու ուսուցիչներու հետ շփում, ամերիկայի միացյալ նահանգների, արգենտին, Թուրքիա, Հունաստան, Լիբանան, Սուրիա, Ֆրանսա եւ այլն։ Ուրեմն ամեն երկիր իր Կանադան մրցա, ամեն երկիր իր հաճույք մարդահրավերներ ունի, երբեմն նույնիսկ ամերիկայի միացյալ նահանգներու արևելյան ափին եւ արևմտյան ափին մարդահրավերները գրան դարձել են լալ, եւ իսկապես եւ շփում է այս ուսուցիչներուն հետ, ինձ շատ տանջորվեցուց եւ շատ օգտակար էր ինձ համար։ Եվ նաեւ դարձանալով դպրոցի, հայկական դպրոցի հոգեպաշտության ընդամ եղած եմ, բայց նաեւ միշտ շփում ունեցած եմ դասախոսություններու ձևով կամ ուրիշ ձևով դպրոցների հետ։ Okay, ուրեմն այս ներգրավման հարցացումը այսօրվան ուներ, թե ուրեմն այս հարցումի մեկ նագեդը այն է, որ հայերեն, արևմտահայերենը դա համարվի վտանգված լեզու, ՅՈՒՆԵՍԿՕ-ի կողմից պաշտոնականորեն ջանջված է վտանգված լեզուներու ատլասի մեջ 2010 թվականին։ Ուրեմն դեսագնա բաստոնական որոշում, թեև ՅՈՒՆԵՍԿՕ-ն ոչ կառավարական միություն է, եւ այսինքն վերջիվերջո այդ որոշման դեշիրը այնքան կարեւոր չէ, բայց շատ շատ կարեւոր համարված է հայ հնարավորության կողմեն, եւ դեսագմը արտական գարտական թե ուրիշ հասադումին, որ հաջող գլեսենք մանավանդ Լիբանանի համայնքներ, որ շնորհքով հայերեն փոխող չմնաց, այսինքն այս դեսագմը այս լեզվի գորուստի դամ նահանջի արդենվազեն վիճակի մասին բոլորը դիտածից են, եւ հարգալ այսօր մասին է, որ ես գործեմ փոսիլ ինքնարականացնող մարգարեության մասին, այսինքն արդյոք շատ առակ չկացին այս արևմտահայերենը թաղելու կորդին է, եւ արդյոք այս ամբողջը հոլովելը դիտի ծնվածը ծերևս այս մարգարեության իրակորդմանը ավելի առաջ, քան գաղեն դալվեր, դեսակմը դիտի ահազանքն է, որ դուզեմ հիշեցնել այս արդահայտությամբ, եւ հարգավ, եթե դուզենք դիմադրել այս ընթացքին, շատ կարևոր է նախ ճիշտ ախտաճանաչում կատարել
Այսինքն հասկանալ, թե ինչ կտասավանդենք, ինչու համար, ինչ է մեկնագետը, ինչ է վիճակը, ըստ այս վիճակին իրադեպ նպատակներ որոշել, և այս այսօր ասենք համաձայն նպատակի ստված մանկավարժություն։ Այսինքն այս բարձ և գարձես թե հիմնական ծաղապարը, որ ծասավանդումը աշակերտը այդ գեդեմը թեգի պեն կամ քե ինչպես նախընտրեք գեդ դանիլն է, և այսօր համար պետք է մեզի համար հստակելան և այդ գեդը և պեն գեդը, ինչ որ երբեմն պետք է ասեմ, որ սկիզբի դրոցներու մեջ այս ծաղապարը երբեմն գմործելի, և բաժաններ կան այսօր համար հարգավ, բայց կարևոր գետմնի։ Ուրեմն հայրենի ուսուցիչներու հետ շփմանս ընթացքին, ես դեռնամ ասել, որ ձեր նախապանին մեջ, այս դու Արմենիայի նախապանին մեջ կխոսեիք ուսուցիչի թերթիչներում, այսինքն իր գործը կատարելու բաժաններու մասին, այսինքն թե աշխատավարձ պետք է բերեմ, որ ընտանիքս բահեմ և վերջ, այսինքն որպես մեկ թե վերջ, ասենք, պետք է ասել, որ սկզբի ուսուցիչներու մեծամասնությունը այսպես չէ, որ կմտածե, հարգավ կան անձեր, որոնք այս գործը գնեն, որովհետև ուրիշ գործ չեն գրնարնել, հաճախ երկրի լեզուն չխոսելու բաժարով, ինչ որ շատ-շատ լուրջ հարց մնե մանկավարժական տեսակետին և աշակերտներու հետ, աշակերտներու հանդեպ հեղինակության համար աշխատիչներուն, բայց և շատ անձնանվեր են այս աշխատիչները, և իսկապես իրենց սրտով գուզեն որոշ արդյունքը հասնել, բայց երբեմն հիդակցության մագազինն է, որ արդյունքը ճիշտ ժշտելը թույլ չի դար, և կստեղծե անբավարարության ստացումը, frustration բառը հայերեն արտահայտելը մի թյուրին չէ, քանի մտածմանություն կա, բայց այս բարակային, այսպես ասեի, անբավարարության ստացումն, այսինքն ես գրծածս գնեմ, բայց ինչու արդյունքի չեմ հասնի, և այս խաղաղության ստացումը իսկապես քող է, և գրնամ թեզ ասել, որ այս արերես եղած սասերս, որ ճամբարի շրջանագեն ներս էին, երբեմն բաժար եղան, և միայն ես չեմ, ուրիշ մի սասախոսներն ալ այս փորձառություն ունեցան, որ երբ որ որոշ գետերու մասին գխոսինք այս սասեր ներս, ուսուցիչներ կան, որ գուլան, այսինքն գսեցին լալ, անկան հուզմունք կա իրենց մեջ, այս իրենց աշխատանքը գադարելու լավ պայմաններ չունենալ է, կամ արդյունքի չհասնել, այսինքն այս անզորության ստացումը ունի։ Ուրեմն, այս ստացումը ինչպես կարահայտվի ուսուցիչի առօրյայի մեջ, քանիմը նախատասություն, քանիմը լսված խոսքեր, ես ինչ ունեմ, եթե ծնողները զավակներուն հայրենիքին սորվեցնեն, ինչը որ ճիշտ դարույնա, եթե հարգավ երբ հայկական դպրոցը և հավանաբար ծնողները հայկական դպրոց կրազեն իրենց երեխան, որպեսի հայրենի սորվի, որովհետև իրենք դուզագից են այսօր վաշերունտը որոշ երկիրներում մեծ այս լեզուն փոխանցելու, ուրեմն այս նախատասությունը հոս ինչ գսե այս ուսուցիչի պատկերացումի մասին, այն է, որ վերջի վերջո այս ուսուցիչին նպատակը վերջի վերատարված ասորն է ուչում։ Երկրորդ օրինակը առարգած հայկական դպրոցի կարևորագույնն է, թե առաջնահերթություններ են վերջինը, և այս հարցումը դալու համար ուսուցիչը դեռնա քանի ուսուցիչներում է, օրինակ շատ հաճախ հայերենի ուսուցիչ ավելի քիչ կվարձադրվի, քան մյուս ուսուցիչները, իր աշխատանքային պայմաններում ավելի քիչ ուշադրություն դարձվի, երբ աշակերտը մաթեմատիկայի մեջ ծածկույշ ստացած է, ծնողներուն համար հարց է, իսկ եթե հայերենի մեջ ծածկույշ ստացած է, ծնողներուն համար հարց չէ, վերջի վերջո։ Այսինքն այսպեսի դպավորությունը, սխիզոֆրենիկ դպավորությունը, որ գարձես թե բոլորիս համար հայերենը կարևորագույնն է, բայց վերջի վերջո գարձես թե
Հետո ուրեմն այս տպավորությունը նաև գլսվի եւ հաջող ուսուցիչներ կան որ գսեն որ կոնե դպավետական քննությունը լար ավելի լուրջ կտորվեին օրինակ դեռնամ ֆրանսայի մեջ օրինակ մրսեք հիվանդանը ֆրանսայի մեջ որոշ ժամանակ բակալորիայի, այսինքն միջնակարգ դպրոցի ավարտական քննության մեջ հայերենի քննություն մտար, որը հիմա, այսինքն վտանգված է, որուն դարձյալ շատ փոխված է, եւ ահազանգ կա, որ եթե բակալորիայի մեջ հայերեն չլա, ուրեմն այլևս հայերեն պիտի չսորվին։ Ուրեմն այս ամբողջի վրա հիմնվելով ինչպես դեռնանք առաջ եկա։ Նախ պետք է հասկանալ, թե հայկական դպրոցի առաքելությունը ըստ դրքի մեջ ինչպես կմբռնվի, այսպես ըստ հայաբախտանում խոսքն դա, որ իրականության մեջ գտեսնեք, թե ինչ խորտանից ծրադեմ ասորտիմացը, ամեն մեկը իր ուզած ձևով կհասկանա եւ դուք ինձ ցույց կդեթե ինչ կա։ Այս հայաբախտանումը դեղձեն թե թեև հարգավ ասային ստացումները մղված թրագան կահապարմեն է գրնաթվին, դու գարձեմ, թե երբեմն գրնավը դանկավոր է լալման ավանդ մանկավարդության մեջ, որովհետև դու կողարգե բոլորովին պետք եղած նպատակները, այսինքն թույլ չի դար, պետք է այս դուպը փանանք եւ հասկանանք, թե ինչ կփոխանցենք այս հայաբախտանում խորագրին դա։ Լեզու համանքային կամ մեդերին միջավայր, այսինքն ուրիշ ձևով ասված օդարներու հետ չշփվելու ձևը, երբեմն ոմանց համար կամ ազգային արժեքներ փոխանցելու միջոցը, ինքնության ստացում փոխանցելու, երբեմն դրոց ներգան որբացեի պատ փայտադը առաջ դերեն, այսինքն ավելի քաղաքական բաղանջներու մասին ստայնություն բերել աշակերտինքով, դա ներնալար ավելի էթիկական ընդհանուր հայկական արժեքներ, այսինքն ինքնին հայերեն ինքնքե լա եւ այլն, ուրեմն արժեքներ փոխանցելու ծավալը, այսինքն դերնանք էսել, որ ասոր դա կմտնեն ավելի շատ քարոզչական, թաղապարախոսական նպատակներ, որոնք շատ դարձել են լեզուն փոխանցելու նպատակեն։ Որտեւ ասոն խոսքեն իսկ լեզուն հմբություն է, ուրեմն շատ դարբեր մանկավարժական նպատակներ են, որ դարբեր մեթոդներով պիտի ծիմեն հարգան, երբեմն գրոնքն էլ գա եւ այլն, հավանաբար հոս ամբողջական չէ, ցանկս ամբողջական չէ, բայց կարևոր այդ չէ։ Հիմա այս վիճակի մեջ աշակերտը ինչպես կստա իրեն, այսինքն ինչ նշաններ կստանա այս իր միջավայրեն հայերեն լեզվի հանդեպ, երբ որ դպրոց հայկական դպրոց կերտա եւ հայերենի դասարան կմտնե, իր միտքին մեջ ինչ ունի, ինչպես կպատկերացնե այս հայերենի թերը, դշիրը եւ այլն, եւ ոնց կարողանա ասել, որ իրեն հարչեր կան հագասական նշաններ, ուրեմն մեկ կողմեն դրական, մյուս կողմեն ժխտական, և անոնք են, որ պիտի կողմնորոշեն աշակերտի ներդրումը հայերենի դասեր մեջ։ Եթե աշակերտը չհամոզվի, որ այս դասը իրեն համար կարևոր դիտելա, հավանաբար իր ներդրումը պիտի համապատասխանորեն փոխվի։ Ուրեմն հոլս երեք ընդհանուր բան ձևով ներկայացրեցի, ուրեմն նախ արժեքը, արժեքը ցելով ուզեմ ասել ինչի գծարայը, այսինքն հաղորդակցական արժեքը ինչ է, որուն հետ խոսելու համար հայերենի պետք ունիմ, եւ հարկավ գիտենք, որ այս հարցումին պատասխանը բազմալեզու միջավայրի մեջ, ուր նաեւ ոչ միայն բազմալեզու, այլ նաեւ համայնքներում մեջ, ուր քերիշ կողմը մեծամասնությամբ հայերենը ոչ դիրաբեդող լեզու է, ոչ քերիս փող լեզու է, ուրեմն ուրիշ լեզուը կա, որ ավելի հարմար է, ծյուրին է, բնական է, ինչ կուզես, ուրեմն հոգ հարգավ այս արժեքը հարցականի դագ է,
Վիճակացույցից համար ինձ կարևորություն ունի, ինչ առաջացի, որ եթե ցած նիշմը բերեմ բաբայիս, մամայիս հայերենով, չեմ գիտեր ինձու են պարգանար, բայց եթե մաթեմատիկի մեջ քեշ նիշ ունենամ, պիտի պարգանան, ուրեմն ասենք, ասիկա նշան մն է, որ ամիջապես 3 տան գահած գնա, վիճակացույց չեմ գիտեր, եթե արևել հայերեն այսպես սկսեք, այսինքն նիշերու արդյունք է, չէ, գուսամյակին վերջի կամ դարի վերջի։ Եվ երրորդը իմ աբակայիս համար, արդյոք հայրենի վիդյոքն է, որ մարդ սարնամ, որ կործ կտնեմ, որ ընդանիք բահեմ և այլն։ Կտեսնենք, որ հոս 3 նշան ունինք, որ տասացական են։ Հետո, ինչու հայրեն սորվին, ուրեմն, հոս պիտի տեսնենք, որ ավելի կարոսական, հապարախոսական ներգան։ Ուրեմն, մեր կարևորակույն արժեքներեն մեկն է, ասկը բահելու համար լեզուն պետք է որ բահեն, եւ վերջի վերջո, եթե երեխան ավելի փոքր է, այս ամբողջը գրնա չյուրացնել, բայց բարձրապես գրնահասկանալ, որ իր ծնողներուն համար կարևոր է, սրդահարազատ է այս լեզուն, այսինքն հատուկ զապ մգացոր հետ, որ բաբայից մամայից հաճիկ պատճառելու համար լավ է, որ այս լեզուն սորվի։ Ուրեմն հոս կերնա, գտեսենք, որ գան թերագան գետեր հարգավ, բայց գտեսենք, որ ուրիշ պան հարտագի վրա են նախորդերուն պաղտադման։ Եվ ուրեմն երորդը, հիմա որ բիդի գոմնորոշե ասագերդի ներթրումը այս դպրոցական առարգային մեջ, որ հայրենն է, ուրեմն յանքիս մեջ ինչ օգուտ բիդի ունենա, ասոր համավադասխան որքան ուժ կբահանչե ինձ մեջ, ուրեմն արդյոք բահանջված աշխատանքը եւ ուժը կհամապատասխանե այս ասենք արժեքի գշիրին հետ, եւ երրորդը, որովհետեւ ինչպես կտեսնեք, այս 2 առաջիններու վրա շատ բավական անզոր ենք, բանը չենք կարողանա, բայց երրորդը ինձ գտեվի, որ ուսուցիչին համար կարևոր թևերն է, կարևորակույնն է, թե այս տասը իմ սիրտիս մեջ, որպես անձ, երբ որ այս տասարանը կմտնեմ, ինչ զգացում ունիմ, ինձ էմոցիոնալ առավելություն կբերե ինձ այս տասը, որ ոչ մեկ ուրիշ տասի մեջ չգա, ուրեմն այս ամբողջին կտեսնեք, որ կարևոր է ոչ միայն ինչպես քիչ առաջ գմեջբերեի այս ուսուցիչներու թերանեն լսված նախատասությունները, ոչ միայն այս անզորության սկացումը թելով, որ եթե ուրեմն այս իմ ցանկացած երազանքային այս պայմանները չգան, ուրեմն արդեն ինչ ունեմ, ընդհակառակը իրադես ախտաճանաչում գադարել, որպեսզի հասկանալ, թե ինչ գրնան ունել եւ ինչպես պիտի գողնորոշեմ իմ մանկավարժական մոտեցումը։ Ինչ է հաշվում։ Այո։ Ուրիշ ցուցիչներ ալգան, այս ցուցակը մեջ բերեմ Հակոբ Գյուրջյանի աշխատանքը, որ երեխայի համար նաեւ այսպես, ինչպես ասեմ, սուբլիմինալ նշաններն, որ առանց որ այսօր մասին խոսվի, հասկանան։ Նայեք, թե այս Կալիֆոռնիա ապրող երեխայի միջավայրի մեջ ինչ լեզվով ինչ նյութի մասին կխոսվի, հայերեն ինչի մասին կխոսվի, եւ անգլերեն ինչի մասին կխոսվի։ Եվ հոսք դեսնենք ամիջապես, որ հայերենի հետ կապված ազգայինն է, անցյալն է, բադմությունն է, ազգասիրությունն է, եւ առօրյայի դնային պայմաններու մեջ կարևորություն ունեցող որոշ բաներ, այսինքն բաներ, ճաշատեսակները եւ այլն։ Եվ նաեւ կտեսնենք, որ մտածելակերպի մեջ, այսինքն մտածողության համար կտեսնենք, որ հոս գցե, որ հայերենի մեջ սովորաբար գաղապարված գաղապարախոսություն է, որ գտերվի, եւ եթե սկսենք քննել եւ մեկնաբանել ավելի խորը մտնել, արդեն գանցինք ուրիշ տեսի։ Ուրեմն ասենք,
շատ եւ քիչ մի ավելի, այսինքն ասենք զուտ բաճարող ուրիշ օրինակներ կան, օրինակ ամուսնության մասին հայերեն, տեքստի մասին անգլերեն եւ այլն։ Այսինքն գտնենք, որ իսկապես թերերու բաժանումն կա, որ գրնա երեխայի, որոշ ծերունի երեխայի համար շատ պատասական նշաններ լալ հարգա, մանավանդ բադանիին համար, որ ավելի պիտի սկսի հետաքրքրվել այս աջ կողմի ոլորտներով, եւ որուն համար հայերենը դիգիտալի թեվով մը ժամանակավրեպ լեզու մը, այսինքն անցյալի ծնողներուն համար, բայց ոչ իր անձնական կյանքին համար։ Ուրեմն, ինչ են այս վիճակին թեմ մանկավարժական մարտահրավերները։ Ուրեմն նախ հասկանալ եւ ընդունիլ աշակերտներու մեկնագետը, այսինքն եթե աշակերտները հայախոս չեն, պետք է այս փաստը ընդունին, ոչ թե դադարեն ծնողները։ Բարձրաբար պատրաստ լամ այս փաստը ընդունելու, եւ գհասկանան, որ որտեղ հայկական դպրոցները եւ ուսուցիչ աշխատանքի գհերավիրեն, շատ հաճախ առաջնահերթությունը գտնեն ուսուցիչի առողջության վրա կամ հայերենի դադարյալ դիրաբեդելուն վրա, թեև այս մագարտագի աշակերտներու տազավանդելու համար այս աստիճանի դելիկները հայերենի մեջ անհրաժեշտ չեն, ավելի կարևոր են մանկավարժական ընդդությունները, քան հայերենի մեջ այս դելիկները, բայց մինչև այսօր ասեմ, որ հայերենի ուսուցիչ մը, որ ֆրանսերեն չեշտով կամ շատ ուզով ուզեր ֆրանսական չեշտով կամ անգլիական չեշտով հայերեն գխոսի, հավանաբար բիդի աշխատանքի ծերավիրվի հայկական դպրոցին, թե դպրոցը մնաց, ինչ որ հարց մնա, որովհետև որպես արդյունք, մանավանդ հիմա, որ ահագին հոսք կա արդակախտային միջին արևելքի թաղուտները, ուրեմն շատ հաջող միջին արևելքեն եկած անձեր են, որոնք դերի աշակերտներուն արորյան չեն ճանցնա, երբեմն չեն ուզեր ճանցնա, եւ դերվուն իրականում դա հասկանալ կայսինքն, որ եւ իրենք ամբողջ աշխարհը գործին ցուցեր են, փախտելը շատ դժվար փորձառություն է, եւ իրենց մնացած արժեքները ասոնք են, թե ինչ էին իրենք հոն որպես հայրենի ուսուցիչ, եւ դժվարին նոր մարդահրավերներու դիմագրավել, ընդունելով բարձրաբար, թե այստեղի վիճակը այդ է, այսինքն այդ գեդը, որը մոտի քիչ առաջ կխոսեի, այդ գեդը ընդունելու, իրեն ծեր գերազեն ուրիշ ծեվի այդ գեդը, որ գրնա դեվյալ աշակերտնու պեն գեդեն բարձր ալելա, եթե հետևեցակ իմ այդ ես պենի, չեմ գիտեր թերեն շատ հստակ թե, բայց բնա ուրի ու դեղ ժամանալի գանցնի, ուրեմն պետք է ուրեմն հասկանալ եւ ընդունիլ աշակերտներու մեկնագետը, եւ ըստ այնն հարգալ հետամնդել իրադես մանկավարժական նպատակներու, եւ ոչ իդեալական, եւ հարցային է, որ քիչ առաջ տեսանք այս ցուցակին մեջ այս լեզուն ներգրավել որպես պարտական ազգային արժեք, մանավանդ ըստ Թուրքի մեջ քիչ ավելի դա այս ցածումը, որտեղ գործված հայրենիքի այս ցածումը գարդեն նոր ծերունդներու մեջ ավելի քիչ է, հիմա որ նաև Հայաստանը մաչելի է այս նոր ծերունդներուն համար, ինչ բայց իմ ծերունդիս համար գործված հայրենիքի բան երազանքով մեծացենք, ուրեմն այս շրջապատին մեջ կարող հասկանալ, որ այս վտանգը դա, որ իդեալական նպատակներ պիտի դրվին եւ ոչ թե իրադես, ինչ որ հարգավ մանկավարժական նպատակներ մանկավարժության համար լավ գործոն մեջ է։ Ուրեմն արդյոք հայախոս միջավայրի մեջ կտասավանդեմ կամ ոչ հայախոս միջավայրի մեջ, եթե ըստ այնը պիտի հասկանամ, որ բանցքը արդյոք աշակերտին խոսակցականը պետք է յուրացնեմ, պետք է, այսինքն աշակերտը պետք է նախ խոսակցականը յուրացնե, հետո քրակիցությունը, կամ արդեն խոսակցականին դիրաբերել եւ արդեն պատրաստ է քրակիցան անցնելու, ինչպես որ է Լիբանանի որոշ դպրոցներում մեջ, ոչ բոլոր, որտեղ նույնիսկ Լիբանանի մեջ այսնամ որոշ նահանջ մտա, բայց դպրոցներ կան, որոնք միայն հայախոս երեխաներ կընդունին, եւ ուրեմն դեռնան որպես դրակիր ունենալ
հայերենը դասավանդել որպես քրագիտություն։ Բայց ես թուրքի մեծամասն դպրոցներում մեծամասնության համար բանկը նախ կոնե սուկելն է, որ փոսակցականը յուրացած են։ Ուրեմն այս մանգավարժական մարտահրավերները, որ դան այս հայկի վրա, ավելի շատ դրմանգծել, որ դպրոցի կամ դպրոցի ասենք մանգավարժական քաղաքականության հարցն է, ծրագիրը դպրոցի ծրագիրի մեջ գրնան այս ամբողջ դպրոցի մասշտաբով է, որ գրնան քննարկվել այս հարցերը, երբեմն տասակիրքն է, որ լուծումն է առաջարկել, բայց ճշմարտաբար մեր տասակիրքերը բոլորը իջին արևելքի համար են եւ և քրագիտության համար են եւ ոչ թե լեզու յուրացնելու, հիմա քանի մկորդիկներ կան, որ լույս տեսած են մանգավարժի համար անի Սարգսյանի դիտերը կան եւ այլն, քանի մնարարար միջոցներ կան, բայց մեծամասնությամբ մանավանդ երբ որ աշակերտը քիչ մը մեծնա, միայն քրագիտությունն է նպատակը տասակիրքերում, ուրեմն գահացնան, որ այս տասակիրքերը աշակերտներու կոնե մեծ մասի համար շատ օգուտ չեն գրնարդան, ուրեմն գամալ ուսումնական ծրագիրը դիգերլար եթե վեդությանն է շրջանագի մեջ լայն, բայց քանի որ սկսի մեջ են, ուրեմն չկա։ Ուրեմն վտանգները ինչ են, դներեք այս բատկերը պետք էր միայն հիման Երևան, վտանգները ինչ են, ուրեմն հոս է ինքն իրականացնող մարդկարեության վտանգը, ինչու հոգեպանական հոլովույթն է, որ երբեմն գոչեմ նահանջի հոգեպանությունը, այսինքն նահանջի ստացումը, այս հուսահատության ստացումը գբաճարե եւ հուսահատության ստացումը դեսակ մը թույլ չի դար, որ քուն զիջի քու իդեալական նպատակները, այսինքն այդ իրադեսության հետ գաբ հաստատելու համար խոչընդոտ է այդ եւ որքան ավելի նահանջ կա, այնքան ավելի դեթարնա, այսինքն սրտաջնլի իրականությունն է, որ դմերջես ծևով մը ընդունին, թե եւ որպես ուսուցիչ պետք է ընդունիս, պետք ստիպված ես նույնիսկ եթե հաջող չի բաժարել հարգավ, բայց պետք է ընդունիս, որպեսի արդյունքի հասնիս, եթե ոչ կալավարված ես սախողության եւ հուսահատության եւ անթավարարության սկացումին։ Ուրեմն այս բոլորը ուսուցիչներուն փոխանցելը շատ ժամանակ գտնվանց է եւ պետք է ասել, որ այն 3 տարիներուն, երբ ճամփարեն ներս ամենօրյա շփում ունեին արերես, ավելի ջրուն է այս հարցերու շուրջ խոսիլը, սկալ երբ պատրաստ են, երբ պատրաստ չեն, որտեղ իսկապես լուրջ հոգեպանական հարցեր կան այսօր յետով, եւ անձնական գաբը շատ կարեւոր է, հիմա որ արցանք դասավանդեն ծեր գաբ այդ ծեռնալ սիստմա այդ սաֆերեն դուրս հանդիպելու բան ծառատ մտնելու եւ այլն այս գարելյությունը չգա եւ բայց այդպես։ Երկրորդ տեսակի մանգավարժական մարտահրավերը այս անգամ ուրեմն ուսուցիչն է, ուրեմն քիչ առաջ մակրոյի վրա էինք, հիմա ավելի դմտնենք ուսուցիչ, այսինքն տասարանի ծևաշապին վրա, ուրեմն ինչպես դնտեսել աշակերտներու մեկնագետի զանազանությունը, որովհետև երբ որ ասինք այդ մեկնագետ, լավ, եթե ընդունենք, որ մեր տասարանի աշակերտները հայախոս չեն, ինչպես որ դիալ ընդալեինք, քինը ցնագեր, որ բոլորը նույն մեկնագետ ունին, ուրեմն հոս իսկապես մեծագույն մարդահրավերն է սկի ուսուցիչներուն, օրենք տասարանի ներս ունին ամբողջ դիապազոնը հայախոսության, ամբողջ դիապազոնը, որը շատ դժվար է դնդեսել, ուրեմն հոսալ ուսուցիչի հոգեպանություն մեծ ծեր գդադար է, առանց շատ հաջող, առանց որ դիդակտի ադորմասին, այն է որ ըստ իր երազանքին լինի գետրոնանա ամենաուժեղներուն վրա եւ մյուսները պիտի համարե, որ ինքնես որ սված են, դամ ընդհանրապես, բայց շատ դժվար է այս զանազանությունը տասարանին ներս վարել եւ արդյունքի հասնել, ուրեմն մարտահրավերն է։ Եվ դարի փոխի չես գտնար մեկ դարի փաղաթրադոմս մկրտնել, որ մի տարի պիտի կորզածես, այսինքն շատ մեծ զգունություն կբահանչի եւ իսկապես շատ մեծ աշխատանք եւ ներդրում
գբահանչե ամենօր ուսուցիչի գոհմեն։ Ուրեմն ինչպես կտեսնեն գաղաբարված լուծում չգա, փագուղի է այս տեսակ լուծում փնտրելը, թե եւ շատ ցածերը գտեն ինչ ենք լուծում չունին, տասակիր չունին ինչպես գերման կաշխարի, տասակիր կպնդրելը ան վեջ է, ան օգուդ է, ուրիշ դպրոցներ գպորձեն խումպերու պաժնել գամ աշակերտները, այսինքն հայախոս տասարանի մեջ հայախոս խումպ և ոչ հայախոս խումպ, ինչ է ինձ համար շատ լավ լուծում չէ, Տերևս գարել է մեկ բահ այսպես աշխատիլ, բայց ոչ ամբողջովին դիսել տասարանները, որովհետև լեզվին հաղորդակցական իմաստը ոչ հայախոսներու մեջ բոլորով են պիտի գորի, իսկ այդ հայախոսները առիթմը գրնան լալ, որ ոչ հայախոսները համոզվին այս հաղորդակցական արվեստի մասին։ Okay, ուրեմն ինչպես ասեցիք, դիդակտիլ, որով գտեսեմ, որ ժամանակը քիչ մը սուրբիդելա, դիդակտիլ եւ հատկացնել վերահիշյալ պատասխան նշաններուն, ինչպես ասեցիք, ուրեմն քանի նողություն անշոր համար։ Նախ հայերենով անցատարնալ ոչ միայն հայկական թեմաներում ուսին։ Ինչու՞ չէ ուսումնասիրել ճապոնական խոհանոցը, դամ տնաբահբանման հարցերը, այսինքն դամ նոր աշխարհ հայտնաբերել հայերենով, դամ առօրյա շրջաբարի հարցերու լուծումի մասին խոսիլ այս լեզվով։ Շատ կարևոր կորզոնն է, որ քիչ առաջ այս Գյուլյանի ցուցակի թեմ երթալու, այսինքն իրողության թեմ երթալու միջոցն դեռնալ։ Երկրորդը անպայման հաղորդակցության անհրաժեշտությունը ստեղծել հայերենով հաղորդակցելու անհրաժեշտությունը ստեղծել, ասոր համար դարձեր գարելի ուտյուններ կան, դպրոցեն թուս գրլալ, լալ երդրեն թուս պիտի գրնալ, լալ գրնա նաև լալ դարձեր, դպրոցի դարձեր աշակերտներու միջև, օրինակ ինչու չէ ավելի բարձր տասարանին հայախոս աշակերտներուն առաջարկել, որ երթան և նախասերնություն մնել, միջոցառում մնել, ավելի բզուկ տասարանեն մնել, հայերեն, որ տեսակ մտզիկները տեսնելով, որ մեզերը այդ հայերենով հետաքրքրական բաներ դնել, հետաքրքրին, ուրեմն այդ ծրագրական նշանները փոխանցելու ոչ թե ըստ միջավայրին և հոսալ պատրաստի բաղադրած չկա։ Եվ նաև աշակերտին համար հայերենի տասի հավելյալ արժեքի մասին քաղաքապար կազմել քեզի համար որպես ուսուցիչ։ Այսինքն հոգեկան ձևով ինչ կփերեմ աշակերտին, չփորձել մտածել, որ այդ pedagogical քնություն չդա, ավա, քանի որ գործված ենք, որովհետև pedagogical քնություն չկա։ Չգա ու չգա ու բիգի չլա։ Այսինքն եթե դեղմը գա, շատ քանի փոխեր։ Եվ վերջի վերջո դարևորը այն է, թե ես ինչ կփերեմ, ինչու այդ հայրենի տասը, հայրենի բահը, ինչու եզակի բախմն է, ինչպես դիգենեմ, որ բարձաբես այս երեխան իրե։ Եվ ես հաջող տեսեմ ուսուցիչներուն, երբ որ իրենք ծտկնեմ այս թերական և պատասական գործոնները, տեսեմ, որ ձեր միակ բարդականությունը հայերենը սիրեցնելն է, որովհետև սիրելով է միայն, որ պիտի ներսրում դադարեն, ուրիշ բաժար չունին ներսրում դադարելու հայերենի մեջ։ Եթե որոշ ժամանակ ունեն անբավարարին լավություն ընդունելու համար, օրինակ 12 դարեկանին արդեն բադանիության սկիզբը պիտի լինի եւ արդեն այս գործոնը արևս, որ ոևէ գշիր պիտի ունեն այրեթամ, այսինքն իրիգագի պիտի լահագացելու իրենց մյուս գործոններուն եւ այլն եւ այլն։ Ուրեմն այսօր մասին շատ օգտակար է դրոսներեն ներս դրուսել խոսիլ եւ միասին թաղաբար գազմին, որովհետեւ եւ ինչպես ասեմ, բան խանտավարի խանտավարել, իրար խանտավարել այդ հարցին շուրջ, որովհետեւ ամենակարևոր հարցն է։ Այո, եւ այս ձևով նաեւ պատասխան կողմերը առավելություն դարձնել, վերջի վերջո եթե pedagogical քննություն չգա եւ նիշերը կարևոր չեն, ի՞նչ լավ։ Վերջաբես ասում եմ, որ ուն մեջ նիշը կարևոր չէ, ուրեմն ուրիշ բաժարին կոսմիասին լալու,
միայն նիշին եւ վերջնական արդյունքին համար չէ, հայերենը դրամային արժեք ունի, բայց ուրիշ արժեք ունի, ուրեմն այս արժեքը զարուցել, երդել եւ ստեղծել։ Ուրեմն բավական արագ ու դեպքին թայի գսե այս ուղությամբ դեզարձեմ, թե շատ կարևորի ուսուցիչները կաչալեր են հիմել ձրանքի դրա հիմնված մանգավարժության, որը շատ մեծ առավելություններ գտերե, հարգավ ժամանակադար է, ուսուցիչին կողմէ բավական ներդրում կբաղանչէ, բայց այնքան արդյունքը գիտերե եւ դեզարձեմ նաեւ հավես նույնիսկ ուսուցիչին կողմ, որ դեռնա իսկապես արդյունք իր դարտարացնե, իրեն դարտարացնե։ Ուրեմն project based language learning ըստ մեթոդաբանության մասին է։ Ուրեմն որուն առավելությունը նախ լեզուն, որտես միջոց, լեզուն միջոցը դառնա կանը իրականացնելու։ Ուրեմն այս ծրագիրը դեռնալալ բանը դարուցել, մասնակցել ընդհանուր արժեք ունեցող ֆորմը, ուսումնասիրել, ինչպես սկսեի ճապոնական խոհանոցը եւ աշխատանոցը ստեղծել եւ դպրոցին հրամցնել որոշ ճաշադեպագներ, այսինքն միշտ նպատակ ունի, որ միայն ծորվելու մասին չէ խոսիր, այլ բանը իրականացնելու այս լեզվով, եւ ոչ որպեսի լեզուն միջոց դառնա, շատ կարեւոր գործոն է, որովհետեւ դժբախտաբար լեզուն միշտ նպատակ է եւ լեզուն որպես հաղորդակցության միջոց չի գրնար նպատակել լալ։ Բայց սպիրտի մեջ այս նահանջի հոգեպանության որպես արդյունք շատ հաճախ դառնա նպատակ եւ գմորնան, որ լեզումը չի գրնար նպատակել լալ, լեզումը միջոց է։ Նպատակ եթե լա, պետք է հետնային տաղապարել լա, բայց պետք է նաեւ հրամցնես լեզուն որպես միջոց, որպեսի համոզես բնորդի աշակերտի, այսինքն որովհետեւ ինքը ուզեց որվել այդ լեզուն, որովհետեւ ինքը ուզե ուշ տնել, որովհետեւ ինչպես տեսանք քիչ առաջ, լեզու ծորվելը շատ ներդրում կբաղանչի։ Ուրեմն ուրեմն հարգավ այս ծրագիրը թույլ տա լեզուն ծորվելու կամ խոսելու կամ գրելու ըստ նպատակին ներքին խթաններ ստեղծել ամեն մեկին համար անձնական, ոչ թե ընդհանուր հայաբախտանում եւ կարողություն, ուն որպես անձ ինչ ուզես, ինչ պիտի ես այս լեզվով, եւ հարգավ դե բանջե, որ այս ծրագիրը լուրջորեն նախապատրաստված է լավ սցենարիով, ուր բոլոր տիրախավորված քիլեդիկները եւ հնդությունները լեզվական բիդի մտցվին այս ծրագիրը իրականացնելու, իրագործելու դարձեր քուլերու մեջ, ուրեմն այդ նախապատրաստական աշխատանքը բավական զավալում է։ Եվ հարգավ հոս կա շարք նմանգավարժական հավելյալ արժեքներ, որ դվերապերին ոչ միայն հայերեն լեզվին, այլ ընդհանուր այս անձի աբակա վերջիվերջո հայի հայու, այսինքն այս երիտասարդի աբակա չափահիս հասի թեմավորման մասնակցի, եւ թերևս հայերեն ուսուցիչն է, որ ամենաազատն է այս գործը կատարելու, որովհետեւ բաստոնական ծրագիր ունի, որովհետեւ այսինքն այս բոլոր հանգամանքները դե գարդեմ, թե դերցակ դարձալ սահիգի մնացածը, եւ հասադեմ վերջին, պատրաստ եմ պատասխանելու ձեր հարցներուն։ Տիկին Անահիտ, շատ շնորհակալ եմ, անչափ հետաքրքիր էր ձեզ լսելը, նաեւ շատ կարևոր թեմա եք բարձրացրել, ու նաեւ շնորհակալ եմ, որ լուծումների առաջարկեցիք։ Եթե ունենք հարցեր, կարող ենք լսել ձեռքով, եւ մեր Facebook-յան մասնակիցները նույնպես կարող են հարցեր գրել։ Ինչեւ որ հարցերը կան, գուզեմ բեմեկ գեդսել, որ հարգավ, երբ որ այս մեթոդը կտասավանդենք մեր ուսանողներուն, այսինքն վերահավորագավորման միջոց նաև ուսուցիչներուն, որոշ թիմացություն ալ գա այս մոդելսումի հանդեպ, որովհետև կան ուսուցիչներ, որոնք դժվարին իրեն սովորական արժեքներու դարքը փոխել, երբեմն արժեքազրկման ստացում ունենան, երբ դարձեն, որ իրենց մղեն դեպի աշակերտներուն հետ
Հահալ, այսինքն, իրենց ուսուցիչի սիստեմ ցուրտ կալը եւ ասենք հասարան ուրիշ ձեւ կազմակերպել բզի քնփով տացեղաններ ուսուցիչ գշեքի ասոնց մեջ, ումից կարե ուսուցիչի առաքելության մասին խոր համոզմունքներ կան, որոնք բոլորը չէ որ պատրաստ են զիջելու եւ գտեսնենք որ բայց մեծամասնությունը իսկապես եւ անոր համար է որ շատ կարեւոր է դրոսներում է սկսել այս տեսակ ծրագիրներ այն ուսուցիչներով որոնք պատրաստ են ասոր եւ ասոր ինչպես ասեմ ասոր համար այսինքն միդումը ունին որովհետեւ ուսուցիչները աստիճանաբար համոզվին որովհետեւ բոլորը չէ որ ամիջապես կհամոզվին եթե հարցում եք Կալեցյան հարցեր չէ, մեր մեկնաբանություններում ձեզ շնորհակալություն են հայտնում։ Այո, ամեն ճանենք, որ իրեն երեխաները մեր լեզուն շատ-շատ սիրուն լեզու է ու շատ արժեքավոր մեզ հայերիս համար։ Շնորհակալ եմ եւս մեկ անգամ Տիկին Անահիտ, ձեր ժամանակը տրամադրելու եւ մեզ նման հետաքրքիր նյութ ներկայացնելու համար։ Շատ շնորհակալ եմ հրավերին համար եւ սիրո շատ ուրախ եմ։ Մարսիդեսություն եւ բարի շնորհակալություն։ Ամեն դեպքում ունենք ցուցիչ եւ բովանդակալից ներկայացնելու համար։ Տիկին Անահիտ, մեկ հարց կա ամեն դեպքում, եկեք կարդամ։ Ինչպես եք տեսնում արևմտահայերենի ուսուցումը նաեւ Հայաստանում։ Օ, ասի արանցին թեմա է, որովհետեւ ասոր մասին գրնամ շատ երկար խոսի։ Հոսալնա նույնպես պետք է մտածել թե ինչու արևմտահայերենը Հայաստանի մեջ ինչու այսինքն նպատակը ինչ է եթե որոշ ժամանակ նպատակը այն էր որ օրինակ Սուրիայեն կախած ընտանիքները որոնք մտածեին որ երբ երթան ուրեմն իրենց երեխաները գաբիչ գործն ցնեն իրենց տասական համագարքին մեջ եւ գարենան հետո իրենց դրոցները վերադառնալ ունեն ASCII մեկ նպատակ է հիմա այսօր այս դրամապանութենեն դուրս ելած են արդեն ով որ եգերը եգերը եւ այս մտայնությամբ չէ ուրեմն ես կգարձեմ թե ընդհանրապես որպեսի գարձ պատասխանեմ որ ես իսկապես գրնամ շատ երկար խոսիլ այս թեմայի շուրջ բայց կգարձեմ թե կարևոր է որ արևմտահայերենը տասավանդվի թեվով մը ոչ միայն արևմտահայախոսերուն այսինքն մեկ կողմեն գա արևմտահայախոսերուն արևմտահայերենը պահպանելը մյուս կողմը գա նաև դեսակ մը ինչպես ասեմ այս արևմտահայերենի ու արևելահայերենի դարբերությունը ապա դրամատիզացնելու այս հարցը այսինքն վերջի վերջո ոչ ես ոչ կորզածեցի տասական ուղղությունը որտեղ ինձ համար ավելի հարմար է ոչ թե որովհետև ինձ համար բարդահերավեր է բայց դժարձեմ թե այնքան էլ դժվար չէ ինչպես նաև արևմտահայերենը այնքան էլ դժվար չէ եւ դժարձեմ թե որովհետեւ փագեմ այս եւ բանի ժամանակս սուղե բարձրաբար ցանկալի բիդիելար որ արևմտահայ քրողները գաթացվեին Հայաստանի մեջ արևմտահայերենով եւ իրենց ուղղությամբ եւ ինչպես որ կան որովհետեւ մեր լեզվի արժեքը նաեւ իր զանազանությունն է եւ ծստաբար մանկավարժական միջավայրի մեջ շատ հաճախ բավական կանոնարգող նորմատիվ մոդելներ կան լեզվի համար որոնք երբեմն պետք են երբ որ քրակիցյան մասին է խոսքը, բայց նաև ընդհանրապես պարտարներու իման աշխարհի պարտարի մասին նաև խոսքը, դամ լա զանգեզուրի լորի եւ այլն պարտարներու արժեք դանալ կարևոր է, որովհետեւ մեր լեզվի արժեքը այս ամբողջական արժեքն է։ Նորակալ եմ շատ։ Դե Սիրուն Սիրուն մասնակիցներ, ձեզ եւս շնորհակալություն մեզ միանալու համար։ Տիկին Անահիտ, սիրով ձեզ սպասենք նաև Հայաստանում։ Մեծ սիրով։ Շնորհակալություն եւ այսօրվա համար այսքանը։ Կհանդիպենք արդեն հաջորդ ելույթների ընթացքում։ Շնորհակալ եմ։